Պարոն Փաշինյան, դուք արդեն 7 ամիս է քաղաքական սեղանին դրել եք կաթողիկոսին հանելու հարցը։ Արդեն 7 ամիս է այդ հարցը պահում եք օրակարգում։ Տպավորություն է, որ եթե կաթողիկոսին հանեցիք ու դրեցիք ձեզ ենթարկվող, ձեզ հավատարիմ ինչ-որ մեկին, ասենք Արայիկ Հարությունյանին, Արսեն Թորոսյանին, այս երկրի բոլոր հարցերը լուծվելու են ընդհանրապես։ Ես նայում եմ վարչապետի լիազորությունները, վարչապետի լիազորությունների մեջ մտնում է գործադիր իշխանության հարցերը, ներքին, արտաքին քաղաքականություն, գործադիր իշխանություն։ Ձեր լիազորությունների մեջ ոչ միտեղ չեմ գտնում, որ մտածե եկեղեցական հարցերով զբաղվելը, կաթողիկոսի զավակ ունենալու հարցով զբաղվելը։ Լավ, ենթադրենք կաթողիկոսը իսկապես զավակ ունի, ընդունենք այդ փաստը, պարոն Փաշինյան։ Այդ զավակ ունենալը ձեր ընտրողներին ինչ վնաս է տալիս։ Ասենք ինչով է այդ փաստը վնասում։ Եթե մի քիչ ցինիկ գտնվենք, կասենք ընդհակառակը, կաթողիկոսը նպաստել է ձեր խոստումների իրականացմանը։ Դուք եք չէ՞ ասել, որ Հայաստանի բնակչությունը 5 միլիոն է դառնալու։ Հո այդ 5 միլիոնը թուրքերով չէր դառնալու, հայերով է դառնում, նպաստել է բնակչության աճին, զարգացմանը եւ այլն։ Ընդհանրապես ո՞րն է ավելի մեծ մեղք, ուզում եմ հասկանալ, զավակ ունենալն է ավելի մեծ մեղք, թե ուրիշներին, ուրիշների զավակներին կյանքից զրկելը, թե ուրիշների մի ամբողջ սերունդ զավակ ունենալու հնարավորությունից, կարողությունից զրկելը։ Այդ կաթողիկոսի զավակ ունենալն է մեզ ավելի մեծ վնաս տալիս, թե մտնել լայվ ու ասել կասկա մասկա հավաքեք, եկեք սահման, իմանալով, որ ՀՕՊ-ը իսկապես չի աշխատելու եւ ընդհանրապես մսաղաց է տանելու։ Եւ երկրորդ հարցը, եթե թույլ կտաք, Արման Թաթոյանը գտնում է, որ դուք հետևում եք իր ուղերձներին ու ասուլիսներին, ինքը օրինակ խոսեց պաշտոնյաների հայհոյախոսության մասին եւ դուք ընդունեցիք էթիկայի կանոնագիր, երեկ ԱԺ-ում ընդունեցիք, որ նախկին նախագահների թեման իրոք շատ եք արդեն դրել, վերցրել, այդ օրակարգը արդեն բան է, որ զզվացնում է արդեն, ու ինքն էլ էր այդ մասին խոսել։ Հիմա ինքը գտնում է, որ դուք ուշի-ուշով հետևում եք իր ուղերձներին, առաջիկայում առաջարկում է միասնության թևերին շարունակել հետևել, ձեր առաջիկա անելիքները ինքը կասի, հետևելու եք եւ ազդվում եք, թե չէ։ Շնորհակալ եմ։ Ես ակնկալիք չունեմ, որ Հայաստանյաց Առաքելական եկեղեցին ունենա ինձ հավատարիմ, ինչպես դուք ասացիք, կաթողիկոս, ես ակնկալիք ունեմ, որ Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցին ունենա Աստծուն հավատարիմ կաթողիկոս, եւ դա է այն օրակարգը, որը ես հետապնդում եմ, որպես, ինչպես բազմիցս ասել եմ, Հայաստանյաց Առաքելական Սուրբ եկեղեցու հավատավոր հետևորդ, եւ ինչ վնաս է տալիս, օրինակ վնաս է տալիս այն, որ նման խոցելիությունները որոշ մարդկանց, օրինակ այդ թվում օտարերկրյա հատուկ ծառայությունները կարող են հավաքագրել, եւ դրանք ռիսկեր են, որոնք առնչվում են պետական անվտանգության հետ, եւ պետությունը պետք է այդ ռիսկերի նկատմամբ շատ ուշադիր լինի։ Ինչ վերաբերվում է ձեր մյուս հարցին, ես գիտեք ինչ, մեկնաբանելու շատ բան չեմ տեսնում։ Բոլորին հաջողություն եմ մաղթում։